Տեղյակ եք, որ Փաշինյանը հույժ գաղտնի որոշմամբ շուրջ 3 միլիարդ դրամ է բաժանել իշխանականներին, նախարարներին մոտ 7-ական միլիոն դրամ, վարչապետին ու փոխվարչապետերին ավելի շատ։ Բայց ասում է, որ թոշակները բարձրացնենք, թոշակառուն չի իմանա ինչի վրա ծախսի ավել գումարը։ Արդար է արդյոք, դուք ծախսելու տեղ չունեք և ծախսելու ձևը չգիտեք։ Ոայ Աստված ջան, իրանք միլիոններն ինչի վրա են ծախսում, ցավդ տանեմ։ Ինչի վրա են ծախսում։ Խի չի, խի, ուրեմն մենք հիմար ենք։ Իրանց տատը, իրանց 2 կոպեկ փող տված չկա այդ ղեկավարների տատը։ Բա մենք էլ ենք տատ ենք, պապ ենք, մեր թոռներին էլ ենք ուզում 2 կոպեկ տանք։ Ինչ անում։ Չի, ճիշտ չի։ Ոչ մի հատ ստեղ անգրագետ մարդ չկա, թոշակառուն էլ ա դպրոց գնացել, դա ասել խոշ չի, որ ասենք թոշակառուն չի կարում ծախսի, խի չի կարում ծախսի, խի չի կարում ա, խի չի կարում, ահա խնդրեմ, ես դեղեր եմ առել, ազի ջան, իմ թոշակը 37 000 դրամ ա, ցավդ տանեմ, էս դեղը արժի 5500 դրամ, էն օրը մի դեղը առել եմ 6000 դրամ, դե հաշվի, ցավդ տանեմ, ես էլ բանում եմ, Շամախյանում եմ, անընդհատ գնում եմ, գալի ու ամեն ինչը թանկ, Դիլիջանում ամեն ինչը թանկ, դե իմի էդի պիտի հաշվարկենք, գումարենք, անենք, որ ես հաց եմ ուտում, ջուր եմ խմում, տան հոգսերն եմ քաշում, ցավդ տանեմ, ղեկավարի բան չէ, պիտի ոնց չի, լրիվ էլ անգրագետ մարդ չկա իմի, էդի սուտ բաներ ա։ Խի, տեղ չկա ծախսելու։ Միլիոններ էլ լինի ծախսելու ենք, այնքան հոգս ունենք։ Բայց թոշակը 36 000 ա, որ ասենք երիկ չանա մարդկանց, մի մարդին երիկ չանա, որ ասենք։ 10 000-ով ի՞նչ պիտի անի մարդը։ Ես այս տարի կոմունալը մի ամսվա մեջ 70 000 փող եմ տվել։ Գազ չունեմ, կալոնկա չունեմ, հոսանքով եմ տաքանում։ 70 000 դրամ փող եմ տվել։ Ամեն դեպքում թոշակառուն գիտի իր գումարն ինչի վրա ծախսի։ Իհարկե, գիտի, էդ ինքը չգիտի, որտեւ իրանը միլիոններ ա, մերը 10 000 դրամ։ Չէ, դա շատ մեծ սխալ է, ոնց թե չգիտի։ Ամեն մարդ գիտի իր գումարը ոնց է ծախսում։ Եթե ես ձեզ հասկացա, նա ուզում է, որ խանութները շահույթ ունենան, որ իրան բյուջետային հարկերը ժամանակին վճարեն։ Բայց ես եմ ու չեմ ուզում այդ խանութներից առևտուր անել։ Դա սխալ է, 100%-անոց սխալ է։ Ոնց թե չգիտի։ Ամենաառաջի հերթին թոշակառուները ամենաառաջի հերթին դեղերին են ծախսում։ Մեկ էլ կոմունալնի բաները, ծախսեր է անում։ Էն մնացած արդեն մեկը մեկից պարտք են անում, հիմա էլ խանութից վերանում է այդ պարտքն էլ, потому что կարտոչկեքով են, բանը, ստիպում թոշակը ստանան։ Ոնց թե չիմանա, իհարկե կիմանա։ Այսօր ես ինտերնետում տեսել եմ, մի հատ մարդ ասում է, ես հարևան ունեմ, ասում է, այդ մարդը, այդ հարևանը սպասում է օրվա վերջը գա, որ գնա խանութ, տենա հացը էժան կես գնով առնի։ Դա ասում է, չի իմանա այդ մարդը, որ ունենա այդ 10 000-ը, չի ունենա ծախսելու տեղ։ Գնում է, սպասում է օրվա վերջը, չի առնում, մինչև այդ հացը էժանանա նոր վերցնի։ Ես այդքան կարամ ասեմ։ Ճիշտ է, թե չէ, դա արդեն իմ եզրակացություն չէ։ Եզրակացությունը պետք է անեն ավելի խելացի մարդիկ։ Չէ, դե գիտերը գիտի ինչ վրա է ծախսում, իրա սնունդի վրա է ծախսում, մեծ մասն էլ թոշակառուն իրա դեղերի վրա։ Ասում եմ, թոշակառուն իրավունք չունի փողը ստանա, խի պիտի չստանա, դե ասա։ Ես եմ ու շոֆեր մարդ եմ, գնացի ճամփի մնացի, մեկին պիտի փող տաս, որ տանե։ Դե ասում է, չգիտի ինչի վրա ծախսի։ Ով չգիտի։ Թոշակառուն։ Խի չգիտի։ Թոշակառուն մարդ չի, չգիտի, որ հաց ա ուտելու եւ այլն, եւ այլն։